Այս տարի լրացավ հոբելյանական 10-րդ տարին, ինչ ես Երևանում ապրում եմ վարձով։ Ու ես հաշվել եմ, այս տարիների ընթացքում մոտավորապես 18 միլիոն դրամ ես տվել եմ տան վարձ։ Հիմա ինչ-որ մեկը կասի, այդ գումարով կարելի էր նույնիսկ մի հատ բնակարան գնել ու ես չեմ կարող չհամաձայնել դրան։ Եվ մենք այս ընթացքում փոխել ենք 4 վարձով տուն, 4 անգամ։ Հավաքել ենք այդ ամբողջ իրերը, հիշողությունները, դրել ենք այդ արխերի մեջ։ Ու այդ վարձով ապրելու զգացողությունը միայն փողի մասին չի։ Դա սեփական կյանքումդ հյուր լինելու մասին է։ Երեխայիդ ամեն օր զգուշացնել, որ վայ հանկարծ պատին չնկարես, որովհետև տանտերը կարող է դժգոհի։ Չկարողանալ կահույքը կես սանտիմետր այս կողմ են կողմ տեղափոխել, որովհետև դե քո տունը չի։ Ասածս շատ լավ կհասկանան այն մարդիկ, ովքեր հենց հիմա այս ռիլը նայում են վարձով տնից։ Ու հիմա մեր կյանքում կատարվել է մի հատ բան, որը առնվազն վերջին 3 տարում մենք որպես ընտանիք երազել ենք։ Մենք գնել ենք մեր բնակարանը։ Այս Դեռ այդ փուլն է, որ չեմ կարողանում այս թեմայի մասին խոսել առանց հուզվելու։ Կյանքում վերջապես ավարտվել է այդ հյուրի զգացողությունը։ Ու թեև մեր բնակարանը հիմա այս տեսքը ունի եւ մենք մեծ վերանորոգում ենք սկսել, մեկ այդ ամեն ինչը այնքան սիրով ու էներգիայով արվում, որովհետեւ գիտակցում ենք, որ դա ուղղակի պատեր չէ, դա մեր տունն է, որի մասին մենք երազել ենք։ Իսկ հիմա կոմենտերում ընդունվում են շնորհավորանքներ ու ես մեծ սիրով կարդալու եմ յուրաքանչյուրիդ մեկնաբանությունը։